Քաղաքը Գետրուբեն Մեհրաբյանը համարում է, որ չպետք է թույլ տալ, որ այս ամենի դեմ Հայաստանը միայնակ մնա։ Օրինակ Վլադիմիր Պուտինը ասում է. «Մեզ այլ կողմ պետք չէ»։ Եղբայր, ինչու պետք չէ։ Եթե դու ուզում ես լավ բան անել, ուրիշն էլ է ուզում գա և նպաստի դրան։ Ինչու ես դեմ։ Մենք ինչի համար ենք անդամակցում ՀԱՊԿ-ին և ինչու այս հարցը չի դառնում ԵԱՀԿ մշտական խորհրդի քննարկման առարկա։ Ես չունեմ այս հարցի պատասխանը։ Ի վերջո մենք ասում ենք, ներխուժել են Հայաստանի տարածք, անեքսիա է, ագրեսիա է։ Ո՞վ է ասել, որ ագրեսիա է, որտեղ է գրված։ Մենք որտեղ ենք ասել դրա մասին, որ ագրեսիա է և անեքսիա է, ասում է Մեհրաբյանը։ Ռուբեն Մեհրաբյանին հետաքրքրում է նաև, թե Հայաստանը ինչու է անդամակցում ՄԱԿ-ին։ Եթե այս հարցերը չպետք է լուծենք ՄԱԿ-ում, անդամակցելու իմաստը ո՞րն է։ Գիտեք ինչ, աղմուկ անել պարտադիր է։ Ալիևը բարձր քաղաքական գին պետք է վճարի այս ամենի համար։ ՄԱԿ-ին և միջազգային այլ կառույցներին դիմելուն է անդրադարձել քաղաքագետ Հակոբ Բադալյանը նշելով. «Մենք պետք է ժամ առաջ դիմենք ԱՄՆ-ին, Ֆրանսիային, ՄԱԿ-ին»։ Ստեղծված իրավիճակում կարծես թե բավականին շատ են հնչում նման կոչեր և իհարկե հասկանալի է այս ամենը, բայց ինչ արժի դիտարկել մինչ անհապաղ դիմումների մասին կոչերը։ Նախ, միջազգային հանրության համար հայ-ադրբեջանական կոնֆլիկտն ունի անվտանգային շատ ավելի քիչ նշանակություն, քան օրինակ Լեհ-Բելառուսական սահմանին միգրացիոն ճգնաժամը։ Միգրանտների անկարգությունը դիտվում է միջազգային անվտանգության սպառնալիք, իսկ հայ-ադրբեջանական սահմանին մարտական գործողությունները ընդամենը ռեգիոնալ։ Հավատացեք, եթե դիտվեր միջազգային անվտանգության սպառնալիք, միջազգային հանրությունը չէր էլ սպասի մեր անհապաղ դիմումին, այլ ինքը կտաներ հարցը իր ատյաններ։ Դրա համար չունեն մեր դիմումի կարիքը, որովհետև ունեն Մինսկի խմբի համանախագահության լծակները, իդեմս ԱՄՆ-ի ու Ֆրանսիայի անդամության։ Իհարկե, սա բոլորովին չի նշանակում, որ մենք չպետք է աշխատենք միջազգային կառույցների հետ։ Պարզապես, ինչպես պատրանքներ չունենք և չպետք է ունենանք դաշնակից համարվողների, այդպես էլ միջազգային կառույցների առումով։ Կրկնեմ, սա չի նշանակում չաշխատել, այլ հակառակը, պետք է աշխատել և միշտ։ Պետք չէ ընդամենը ունենալ անհապաղի մոգական ազդեցության պատրանք, ինչպես միամտաբար կարծում ենք, որ Հաագայում դատական գործը զսպել է Ադրբեջանին։ Եվ կարծում եմ առանցքայինը 3 տարածվել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից 3-ի Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը, որի հետևյալ պարբերությունը պետք է կարդալ շատ ուշադիր։ Վերջին շրջանում լարվածության աճն ընդգծում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ կապված կամ դրանից բխող մնացած հարցերի բանակցային համապարփակ և կայուն կարգավորման անհրաժեշտությունը։ Կարծես թե ասեն, եթե չեք ուզում լինի այսպես, ուրեմն պետք է անել։ Ինչ են հասկանում համանախագահները համապարփակ և կայուն կարգավորում ասելով։ Մենք ունենք առաջին հայացքից ստանդարտ թվացող այդ արտահայտությունները խորապես պարզելու անհրաժեշտություն, հասկանալու համար, թե ինչի հետ գործ ունենք մենք։ Մենք կարող ենք մուննատ գալ որևէ արտաքին կողմի վրա կամ երկրպագել որևէ կողմի, բայց այդ ամենից առաջ և ամենից ավելի մենք ունենք այդ իրողությունները մեզ համար պարզելու անհրաժեշտություն։ Ուշագրավանրադարձ է կատարել ՀԱՊԿ-ին ռուս ռազմական փորձագետ Ալեքսանդր Ժիլինը, նշելով. «Սրանով Թուրքիան ամբողջ աշխարհին ցույց է տալիս, որ ՀԱՊԿ-ը անգործունակ կառույց է»։ Զավեշտալի է, բայց ՀԱՊԿ-ում Թուրքիան հիմա ավելի շատ դաշնակիցներ ունի, քան Ռուսաստանը։ Բայց չգիտես ինչու Մոսկվան շարունակում է այս մազոխիզմը և ֆինանսավորում է այս մեռած կառույցը։ Անկարան, ընդարձակելով իր ազդեցությունը, փորձում է նաև ցույց տալ, որ Մոսկվան նույնիսկ հետխորհրդային տարածքում ոչինչ է և չի վերահսկում այդ տարածքը։ Այսինքն, Ռուսաստանը գտնվում է ստրատեգիական մենության մեջ և ամենացավալին այն է, որ Կրեմլը ջանքեր չի գործադրում իսկական դաշնակիցներ ունենալու և ձեռքբերելու ուղղությամբ։ Առաջին լրատվականը զրուցել է Հովսեփ Խուրշուդյանի հետ։ Ադրբեջանը կրկին զինված արձակում է իրականացրել Հայաստանի դեմ։ Այս պայմաններում Հայաստանի բարձրաձայնելիք առաջնային խնդիրները, որոնք պետք է լինեն միջազգային հարթություններում, որովհետև նորից Ռուսաստանին են դիմում, նա էլ ասում է. «Դեռ պաշտոնական նամակ չենք ստացել»։ Կարծես հին ավանդույթների շարունակությունն է։ Խնդիրն այն է, որ մեր իշխանություններն իրենք են նաև ասում, որ բանավոր դիմել են, բայց դեռ գրավոր չեն դիմել։ Ինձ համար անհասկանալի է, ինչու է այդպես արվում։ Գրավոր դիմելը բարդ է, եթե բանավոր հայտարարություն հնարավոր է անել օպերատիվ, կարելի է դա ուղակի գրի առնել և գրավորել ուղարկել։ Ինձ թվում է, որ այդ գրավորը փոստով չեն ուղարկում, որ մի քանի օրից նոր հասնի, ինչ որ ընթացակարգեր կան, որ օպերատիվ կարելի է արագ ֆաքսով կամ այլ ճանապարներով տեղ հասցնել, որ ընդեղից էլ չասեն դեռ գրավոր չի եղել դիմում։
եթե բանավոր հայտարարում են, բայց գրավոր չեն դիմում ու մի բան էլ դրա մասին հայտարարում են։ Արդեն կասկածներ է առաջանում, որ դրա նպատակը ռուսներին հնարավորություն տալն է, պատասխանելու, որ գրավոր չենք ստացել և ոչինչ չանելու։ Այնպես որ մինչև իշխանություններն այս հարցում պարզաբանում չմցնեն, թե որն է նման գործելավոճի պատճառը, մտածել, որ իրենք իրոք անկեղծորեն ուզում են ինչ-որ մեկին դիմել աջակցության խնդրանքով, ըստ պայմանագրային պարտավորությունների, բավականին բարդ է դառնում։ Երկրորդ, պետք չի սպասել մինչև Ռուսաստանն արձագանքի։ Երբ դիմում ենք ու տեսնում ենք, որ օպերատիվ չի արձագանքում, մենք սպասելու ժամանակ չունենք։ Մենք արդեն մի անգամ դիմեցինք մայիսի 12-ի դեպքերից հետո։ Հայաստանի իշխանությունները նույն օրը չդիմեցին, էլի օրեր տևեց, հետո որոշում էին, թե երբ գրավոր դիմել, հետո որոշում էին, թե որ հոդվածով դիմել։ Այս անգամ պետք է Ռուսաստանին ու ՀԱՊԿ-ին զուգահեռ ու միաժամանակ դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին և ԵԱՀԿ-ին, այն էլ պաշտոնապես ոչ թե բանավոր։ Հայաստանի իշխանությունները պետք է որ իմանան, որ կան պաշտոնական ընթացակարգեր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին դիմելու համար։ Պետք է դրան գործադրել, որովհետև Հայաստանը ՄԱԿ-ի անդամ է, մինչև ՀԱՊԿ-ի անդամ լինելը։ Արդեն պարզ է դառնում, որ Ռուսաստանի հետ անվտանգության ու փոխօգնության վերաբերյալ պայմանագրերը ոչ թե իրական ու փոխշահավետ պայմանագրեր են, այլ ուղղակի այդ պայմանագրերով Կրեմլը Հայաստանին կցել է իրեն և չի պատրաստվում այդ պայմանագրերում նշված որևէ պարտավորություն կատարել։ Ուրեմն, մինչև այդ ամեն ինչը, Հայաստանը ՄԱԿ-ի անդամ է, ԵԱՀԿ-ի անդամ է, դրանք ևս որոշակի անվտանգային, բարձիկ ապահովող, երկրների տարածքային ամբողջականությունն ապահովող մարմիններ են։ Հայաստանը պետք է վերջապես հիշի, թե ինքը նաև որ անվտանգային համակարգի անդամ է և լինի այդ համակարգերում, իսկ անպիտան անվտանգային համակարգերից, ինչպիսին են ՀԱՊԿ-ը, պետք է պարզապես դուրս գալ ու փնտրել ավելի լուրջ դաշնակիցներ։ Ռուսաստանից կախվածությունն է ստիպում իշխանություններին որոշակի զգուշություն դրսևորել, վերապահումներ ունենալ միջազգային կառույցներին դիմելու առումով։ Նեղություն չտալու մոտեցումն է, որ հանկարծ Մոսկվան չզայրանա։ Այդ ամեն ինչը բարձրաձայնելը Ռուսաստանի համար շատ բարդ է։ Ի վերջո, ինչու իրավիճակը սահմանին այսպես լարվեց և լայնամասշտաբ գործողություններ սկսվեցին, Ադրբեջանն ինչ ծրագիր է իրականացնում, Գինես Սյունիքի միջանցքն է, թե արդեն վերջին 1-2 ամիսների ընթացքում Ադրբեջանը որերոր զորավարժություններն է անցկացնում։ Ընդհանրապես վերջին 3-4 ամիսներին 6 զորավարժություն է անցկացրել Թուրքիայի հետ միասին, այդ թվում Նախիջևանում և Լաչին-Քելբաջար հատվածում։ Պատահական չէ, որ իրենք այդպես օպերատիվորեն մոտեցնում են իրենց զորքերը մեր սահմաններին, ինչը չեն էլ թաքցնում։ Իրենք այս ամեն ինչը լավ պատրաստել են, թե ինչու Հայաստանը չի պատրաստվել այդ սադրանքներին, ինձ համար անհայտ է։